Ասենք, եթե մենք խնդրում ենք իրանց, ասում ենք Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնենք, որ ինքը էլ վարչապետ չլինի։ Դա երկրորդ նախագահին թիրախավորումը ընդ որտե՞ղ է։ Իսկ որ Նիկոլ Փաշինյանին անվստահության հայտնելու գործընթաց ասում, երկրորդ նախագահին չի՞ է թիրախավորվում։ Մանավանդ որ այնքան կոռեկտ է մեր առաջարկը տրամաբանական, որ ասում ենք մենք ոնց որ իրանք դուք եք արձանագրում էլ իրանց հայտարարությունը, որ մենք քաղաքական ուժ չենք, քաղաքական գործիչներ չենք, չէ՞։ Այսինքն նշանակում է քաղաքական որոշում չունենք, քաղաքական ամբիցիաներ չունենք։ Մենք ասում ենք վարչապետի որոշման նախագիծն է գրել տվել ենք, ասում ենք վարչապետի թեկնածու ում ուզում եք գրեք, ում ուզում եք, խմբակցություն եք, չէ՞, գնամ։ Իմիջիայլոց այդ պրոբլեմը կա նաև պատիվ ունեմ, պատիվ ունեմն էլ ինչ է ասում, չէ՞, մի քիչ ավելի զուսպ է, ասենք, գոնե պահանջներ մեր առաջ չի դնում, էլի։ Ասում եմ, բայց տարբեր է։ Այո, այդ եմ ասում, տարբեր։